Բարև ձեզ սիրելի բարեկամներ, վստահ եմ լավ եք, առողջ եք, տեխնիկական խնդիր առաջացավ միանալիս եւ վստահ եմ, որ հետևում եք բոլոր այն ցուցումներին, որ այս օրերին տրվում են կառավարության կողմից, մասնավորապես ներողություն եմ խնդրում, ձայնի հետ վստահ եմ խնդիր չունեք, մասնավորապես դիմակը կրելու, մասնավորապես սոցիալական հեռավորությունը պահպանելու, մասնավորապես ձեռքերը աղտահանելու հետ կապված եւ երեկ էլ խոսեցինք, եթե բոլոր այս կանոնները պահում ենք, ապա կարճ ժամանակ հետո կարող ենք արձանագրել, որ սկսել ենք հաղթահարել կորոնավիրուսը եւ ուրեմն դրա հետ կապված մնացած բոլոր խնդիրները, ինչ եմ այսօր ուղիղ տեսակապով միացել ձեզ, ցանկացա ուրեմն անպայման անդրադառնալ հանրահայտ Լանզարոտեի կոնվենցիային, որը սեռական շահագործումից եւ սեռական բռնությունից երեխաների պաշտպանելու մասին կոնվենցիա է, ընդունված Եվրոպայի խորհրդի կողմից դեռևս 10 թվականին Հայաստանը միացել էր այս կոնվենցիային, բայց այն չէր վավերացվում եւ ընդամենը շաբաթներ առաջ է ուրեմն վավերացվել եւ կարելի է սպասել, որ որոշ շրջանակներ ուրեմն այս կոնվենցիայի հետ կապված պետք է ուրեմն առնվազն մտահոգություն հայտնեին, իսկ դրանցից մի մասն էլ ուրեմն մանիպուլացիաներ մեր հասարակությանը կապված կոնվենցիայի հետ եւ ըստ էության տանել այն ուղղությամբ, թե սա վերաբերում է բացառապես կրթությանը, ինչ որ տարաբնույթ ուժերի հետ դավադրության արդյունքում մեր երեխաներին այս կամ այն կրթությունն են տալու, որը մեզ համար անընդունելի է, եւ դա ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, ասեմ ավելին, կոնվենցիան ըստ էության մանկապղծության դեմ պայքարի կոնվենցիա է, որի 50 հոդվածներից 49-ը որևէ առնչություն չունեն կրթությանը եւ նախատեսված են խստացնելու պայքարը մանկապիղծների դեմ եւ պաշտպանելու մեր երեխաներին մանկապղծությունից, հարց է առաջանում, թե ինչի նախորդ իշխանությունները 2010-ին միանալով դրան 10 տարի շարունակ չէին վավերացնում այն մի պարզ պատճառով, որ ունեին նաև մարդիկ իրենց շրջանակներ, որոնք դատվել են նաև դրա համար, որոնք զբաղվել են մանկապղծությամբ, նաև որոշակի քաղաքական դրդապատճառներից ելնելով չէին անդրադառնում այս հարցին։ Կոնվենցիայի ընդամենը մեկ հոդվածն է վերաբերում ուրեմն կրթությանը եւ շատերը կամա թե ակամա գիտությունից թե անգիտությունից ծանոթ լինելով կոնվենցիային, թե ընդհանրապես չկարդալով կոնվենցիան, ասում էին, որ սա ամբողջությամբ վերաբերում է սեռական դաստիարակությանը, նոր մեթոդներ եւ նոր ուրեմն ծրագրեր են ներմուծվելու։ Հիմա ես ուզում եմ կարդալ հոդված 6-ը, որը միակ հոդվածն է այս կոնվենցիային, որը վերաբերում է կրթությանը, եւ դուք կհամոզվեք, որ սեռական դաստիարակության հետ կապված բոլոր պնդումները սուտ են, նոր դասագրքերի հետ կապված բոլոր պնդումները սուտ են, նոր ծրագրերի հետ կապված բոլոր պնդումները սուտ են, այս կոնվենցիան եւ այս հոդվածը ընդհանրապես կոչ է անում, որ մենք ընդհանուր բնույթի տեղեկություններ տանք մեր երեխաներին, որ իրենք կարողանան ճանաչել բռնությունը եւ կարողանան պաշտպանվել։ Հիմա ես կարդում եմ հոդվածը։ Յուրաքանչյուր կողմ պետք է ձեռնարկի, այսինքն կողմ վերաբերում է
կոնվենցիային միացած ուրեմն երկրներին եւ այն սուբյեկտներին, որոնք պետք է իրականացնեն սա։ Յուրաքանչյուր կողմ պետք է ձեռնարկի անհրաժեշտ օրենսդրական կամ այլ միջոցառումներ ապահովելու համար, որպեսզի երեխաները տարրական եւ միջնակարգ կրթություն ստանալու ժամանակ տեղեկանան սեռական շահագործման եւ սեռական բռնության հետ կապված վտանգի հետ, ինչպես նաեւ իրենց պաշտպանելու միջոցների մասին համաձայն իրենց կարողությունների։ Նման տեղեկատվությունը, որ անհրաժեշտության դեպքում նաեւ ծնողների հետ համագործակցելով պետք է տրամադրվի սեռական դաստիարակության առավել ընդհանուր համատեքստում, ներողություն, ծնողների հետ համագործակցությամբ տրամադրված այդ տեղեկությունները պետք է անհրաժեշտության դեպքում տրվեն սեռական բնույթի հարցերի վերաբերյալ տեղեկությունների առավել լայն համատեքստում եւ պետք է ուշադրություն դարձվի վտանգավոր, հատկապես նոր տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործման ներառող իրավիճակներին։ Սա ես ընթերցում եմ այս 6-րդ հոդվածը Ազգային ժողովի վավերացրած ուրեմն փաստաթղթից։ Հիմա որտեղ է այստեղ այն ամենը, ինչ այս մարդիկ ասում էին։ Որևէ տեղ չկա այն պնդումները, որոնք իրենք ուրեմն ասում էին։ Եվ մենք հիմա ասում ենք, որ սա ընդամենը այդ 100% փաստաթղթից կրթությանը վերաբերում է ընդամենը այդ 4-5%-ը։ Բացատրական հատվածում ավելի է բացվում սա եւ ասում է, որ բանակցողները դիտարկել են, որ երեխաներին ընդհանրապես սեռական բնույթի հարցերի եւ սեռական շահագործման կամ սեռական բնույթի բռնությունների հետ կապված վտանգների վերաբերյալ կրթելը նախ եւ առաջ ծնողների պարտականությունն է։ Այսինքն մենք սա պետք է իրականացնենք ծնողների հետ։ Եթե մենք ծնողների հետ խորհրդակցելով ասում ենք, որ այս բնույթի հարցերը ծնողները կարողանում են իրենց փոխանցեն, ու ապա մենք այստեղ խնդիր չունենք, իսկ որոնք են այդ ընդհանուր բնույթի ուրեմն հարցերը, որ եւ ուրեմն այդ իրավիճակները, որ մեր երեխաները պետք է իմանան։ Օրինակ, անծանոթների հետ շփումները։ Սա նորմալ է, իհարկե նորմալ չի։ Իսկ եթե անծանոթ մեկը գալիս է երեխային, ինչ որ բան է առաջարկում, ինչ որ տեղ է հրավիրում կամ նմանատիպ քայլեր, այսինքն երեխան պետք է իմանա, որ դրա մասին պետք է ծնողին անպայման հայտնի։ Եվ մենք այս գիտելիքը եւ այս հմտությունը պետք է երեխային տանք, որ ինքը անպայման դա ճանաչի, որ այստեղ կա վտանգ։ Բացի այդ, ավելին ասեմ, բացատրական հատվածում կոնվենցիայի ասվում է, որ ուրեմն այդ ինֆորմացիան պետք է լինի երեխային տարիքին համապատասխան, ու որևէ ավել ինֆորմացիա չպետք է նրան ստրեսի ենթարկի եւ ավելին, ուրեմն չափահասների նկատմամբ ավելորդ անվստահություն առաջացնի։ Սա շատ լուրջ խնդիր է, որ այս դրույթները, երբ որ մեր, այսպես ասած, ընդդիմախոսները մեջ են բերում, այս դրույթներին չեն անդրադառնում բացատրական հատվածի, որտեղ շատ հստակ բոլոր ձեր մտահոգությունները նկարագրված են բացատրական հատվածում։ Ասեմ ավելին, այն ուրեմն հոդվածը, որ ես կարդացի, վերջում խոսում է տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների մասին, եւ սա նույնպես շատ կարեւոր է, որ 21-րդ դարում, երբ որ տեխնոլոգիաները շատ զարգանում են եւ երեխաներին ավելի հասանելի են այս միջոցները, իրանք ինչ են անում, իրանք նկատմամբ բռնությունները կարող են ավելանալ արդեն համացանցի միջոցով, այսինքն օտար մարդիկ տարբեր օգտահաշիվներից օրինակ տարբեր առաջարկներ անեն մեր երեխաներին եւ մեր երեխաները պետք է գիտելիք ունենան, որ եթե նման բնույթի առաջարկներ կան անծանոթների կողմից, ապա անպայման երեխան պետք է իր ծնողին
ուսուցչին դրա մասին տեղեկ պահի, եւ սա նորմալ է, որ մենք կարողանանք նրանց պաշտպանել։ Բացի այդ, երեխաները ունեն նաև բջջային հեռախոսներ եւ կարող են օտար համարներից զանգեր ստանալ, հրավերներ ստանալ, կարճ հաղորդագրություններ ստանալ եւ մեր երեխան պետք է իմանա, որ այդ դեպքում ուրեմն պետք է անպայման ծնողին տեղյակ պահի դրա մասին, այսինքն նույն կոնվենցիան ասում է, որ այս կոնվենցիայի շրջանակում տարական եւ միջնակարգ կրթություն ստացող աշակերտներին պետք է տրվի ընդհանուր բնույթի գիտելիք բռնությունից պաշտպանվելու համար։ Եվ մենք վերջերս նաև պատգամավորների հետ ենք ունեցել հանդիպում, որտեղ նաև նոր մշակվող պետական չափորոշիչի մասին ենք խոսում եւ մինչև կոնվենցիայի ընդունելը մենք ունենք մշակումներ, որոնց մեջ ներառված են բոլոր այն մտահոգությունները, որոնք այս ընթացքում հնչել են։ Այո, նաև մենք համապատասխան ճիշտ մասնագետների հետ, համապատասխան նաև մասնագետների հետ, հոգեբանների, մանկավարժների հետ պետք է համապատասխան ուրեմն մշակումներ իրականացնենք եւ վերապատրաստումներ իրականացնենք, որ այն մտահոգությունները, որոնք հնչում են կամ հնչելու են, դրանք ուրեմն իրականություն չդառնան եւ ուրեմն մենք մնանք ընդհանուր կոնվենցիայի տրամաբանության մեջ, այսինքն այստեղ ես ձեզ հավաստիացնում եմ, որ որևէ մտահոգվելու կարիք չկա, բոլոր այն կեղծ պնդումները, որոնք կային այս ամենի շուրջ, իբր դրսից նոր ստանդարտներ են բերում, այդ ստանդարտները այդ երկրների համար են, մենք ունենք մեր ազգային կրթական համակարգի համար ստանդարտներ, որոնք կարող են որևէ կերպ այսպես ընդհանուր եզրեր չունենան կամ որոշ դրույթներով ընդհանուր եզրեր չունենան այլ երկրների կրթական ստանդարտների հետ։ Այս է ուզում ասել, որ ավելորդ սադրանքների եւ այն մտահոգությունները, որ հնչում են, դրանց չտրվեք, որովհետեւ մտահոգվելու որևէ կարիք չկա եւ սրանք ընդհանուր բնույթի գիտելիքներ են, որոնք նախկինում էլ արդեն տվել ենք եւ նույն ծնողների հետ համագործակցությամբ սովորեցրել ենք մեր երեխաներին, թե ինչպես իրենք պաշտպանվեն, մի փոքր կատարելագործվեն, բայց ելի ուզում եմ շեշտել, որ սա արվել է ծնողների հետ համատեղ, այսինքն նույն կոնվենցիան ասում է, որ առաջին հերթին այս գիտելիքը տալը ծնողի պարտականությունն է, նաեւ դպրոցի հետ համագործակցությամբ եւ կրթական համակարգի հետ համագործակցությամբ։ Այսքանով ձեզ երջանկություն եմ մաղթում, ուզում եմ ասել, որ առողջ լինեք, կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորությունը եւ մի հիվանդացեք։ Շնորհակալություն ուշադրության համար։